Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում Ռևյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք պատմական գիտությունների տեկնածու Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանին։ Բարև ձեզ, Տիկին Հայրապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այսօր լրանում է Բաքվում հայերի դեմ կազմակերպված ջարդերի 33-րդ տարելիցը։ 33 տարի անց Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը չի փոխվել, արդեն 33-րդ օրն է, ինչ շրջափակված է Արցախը եւ Հստայության նույն ցեղասպան քաղաքականությունը մի փոքր այլ մեթոդներով շարունակում են։ Սրան զուգահեռ Հայաստանի իշխանությունները շարունակում են խոսել խաղաղության դարաշրջանի, խաղաղության օրակարգերի մասին։ Համարժեք են այս գործողությունները, ինչու Հայաստանի կողմից հակազդեցություն չկա։ Դե նախ եկեք խոստովանենք, որ նույն Հայաստանի իշխանությունները, եթե Նիկոլ Փաշինյանը խոսում է Բաքվի ցեղասպան քաղաքականությունից, այնպես չի, որ նա այդ բառը չի արտասանում, այնպես չի, որ դրա մասին չի նշում, ուրիշ բան, որ մեկ այլ հայտարարությամբ օրինակ կարող է նշել, որ գիտեք, միջազգային հանրությունը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մեջ եւ մենք չենք կարող ոչինչ անել դրա հետ կապված։ Այսինքն ի՞նչ է դա նշանակում, եթե անգամ դա այդպես է, իսկ դա այդպես չէ, որովհետեւ միջազգային բոլոր զեկույցներում ես չեմ ասում, նշել են Հայաստանի մաս, նշել են անկախ, ոչ, նշել են որպես disputed territory, որը թարգմանում է վիճելի տարածք, եւ դա է եղել ընդհանուր միջազգային հանրության բառամթերքը, որը կիրառում է Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված, ու դրան զուգահեռ գնում էր տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման իրավունքի սկզբունքները, որոնք հակասության մեջ չէին դրվում իրար հետ։ Ու մեմ ասեմ, ուրիշ բան, որ հակասություններ կան հայտարարություններում, բայց նաեւ միևնույն ժամանակ նույն մի հետ գրասենյակ օրինակ դիմել է ՄԱԿ-ի արդարադատության դատարան, որպեսզի Ադրբեջանը ճանաչվի ռասիստական պետություն, որը ցույց կտա, որ Արցախի հայերը չեն կարող լինել անվտանգ Ադրբեջանի կազմում։ Ու այսօր ըստ էության, գիտեք, ինչն է այդ խորհրդանշական են առումով, որ միշտ Բաքվի համար խաղաղություն կոչված է, դա առանց հայերի խաղաղությունն է։ Ինքը թվում է, թե միշտ ասում է խաղաղություն հաստատենք, բայց ինքը հայերի հետ խաղաղություն չի հաստատում, ինքը հաստատում է խաղաղություն առանց հայերի։ Եվ սա է տրամաբանությունը։ Դե Ալիևը բացահայտ խոսում է այդ մասին։ Նույնիսկ Արցախի շրջափակման ժամանակ նա ասում է՝ դուրս եկեք, բաց հայ ճանապարհը, ով ասում որ փակել են, կարող եք դուրս գալ Արցախից։ Այսինքն հայաթափման բացահայտ հայտարարություն եւ դարձյալ չկա պատասխան։ Երկու օր անց Հայաստանի արտգործնախարարությունն է միայն պատասխանում, իսկ Նիկոլ Փաշինյանը Ալիևին պատասխանելու փոխարեն պատասխանում է Արցախի իշխանությունների։ Դա իրականում շատ ցավալի փաստ է, որովհետև նախին մոտ տպավորություն է, որ Ալիևի ելույթը մի քիչ ուշ է տեղ հասել, դա ելույթի մեծ մասը ադրբեջաներեն էր, ես ինքս հետևում եմ հենց երբ ասուլիսը սկսեց, այսինքն հերարցակվեց միջև վերջ, զուգահեռաբար գրառումներ էի անում եւ մեկնաբանում, բայց վստահ չեմ, որ այդ ժամին աշխատում են եւ այդ ժամին հետևում են ու ամբողջությամբ լսել են այդ հարցազրույցը, հավանաբար հաջորդ օրը նոր ինչ-որ դրվագներ թարգմանել ու գրել են, մինչև այդ բյուրոկրատական բոլոր ինստանցիաները անցել են, նոր սկսել են արձագանքել, բայց ի՞նչն է այստեղ խնդրահարույց, որ Ալիևը ինքը մեր ձեռքին տալիս է գործիքներ, որը մենք չենք օգտագործում։ Ես երեք օրինակ վատ բան եմ ես իրականում ասում, փնտրում էի տալի այդ արտահայտությամբ հենց անգլերենով, որովհետև սա գործիք է նաև միջազգայինների հետ կոմունիկացիայի համար, Ալիևը այդ արտահայտությունը ճանապարհը բաց է նրանց համար, որոնք պատրաստ են լքել, եւ ընդհանրապես 2-3 նյութեր, որոնցից մեկն էլ իմ Twitter-յան գրառումներ, եւ դա շատ վատ է։ Դա շատ վատ բանի մասին է խոսում, որ մենք նաև հայկական մամուլը, անգլալեզու բաժիները չեն օգտագործում այդ ամենը, իսկ դա գործիք է, ու շատ լուրջ գործիք է, եւ ես չեմ հասկանում, ինչի մենք դրանից չենք օգտվում։ Նիկոլ Փաշինյանը վախենում է Ալիևին պատասխանել, որովհետեւ այնպես չի, որ այս մի հայտարարությունը լավ, այս մեկը ուշ է լսել եւ մինչեւ հիմա չի արձագանքում, բայց դրանից առաջ էլ բազմաթիվ հայտարարություններ եղել են Ալիևի կողմից եւ Նիկոլ Փաշինյանը չի պատասխանել դրանց։ Ես կարծում եմ ինքը իսկապես զգուշանում է, տեսեք 20-ի պատերազմից հետո ինքը բոլորովին այլ, չգիտեմ, այլ անգամ գից չեմ կարողանում դա անվանել, որովհետև գից չկա, միշտ տարբեր զուգահեռներ են անցկացնում, բայց ես Նիկոլ Փաշինյանի քաղաքականության մեջ գից չեմ տեսնում, ինքը մի օր մեկ այլ բան կասի, հաջորդ օր ուրիշ բան, երրորդ օրը բոլորովին այլ բան, եւ ամեն օր նոր ձևով կմանիպուլացնի իրավիճակը։ Եթե ուշադրություն դարձնենք նրա արձագանքին Արցախի իշխանությունների ընտրված, որ ասում էր զգուշավոր լինենք, բայց առաջին հերթին ինքը պետք է հայտարարություններում զգուշավոր լինի, որովհետև եւ հետո ի վերջո ես հասկանում եմ այդ նկատառումը, որ իրոք պետք է զգուշ լինել որևէ բարդ արտասանելուց, որ ասենք, չգիտեմ, չստացվի տպավորություն կամ չկարողանան ադրբեջանցիները դա օգտագործել մեր դեմ, ես դրա հետ համաձայն եմ, բայց դա բոլորի վրա է տարածվում, առաջին հերթին Նիկոլ Փաշինյանին, իր քաղաքական թիմին, ներկայացուցիչներին
ընկերությունների, իրենց ասացներն են ամենաշատը դառնում ադրբեջանական քարոշչադաշտի մաս, օրինակ հենց մի պատգամավոր մի քանի օր առաջ ասել էր Արցախում մոտ 40,000 հայ ապրում, գիտեք ինչ հրճվանք էր ապրում ադրբեջանական մեդիան այդ արտահայտությունից, իսկ կլինի իր պատգամավորներին էլ խորհուրդ տա մի քիչ երկար մտածել կամ իր անվտանգության խորհրդ եկար տողարին կամ մյուսներին, այդ դեպքում լրիվ արդարացված է այդ բանը, բայց հետո բաներ էլ կա, որ կարելի է շատ ներքին խողովակներով ասել, ես չեմ հասկանում իմաստը հակադրությունների եւ հրապարակայնացման այս ծանր իրավիճակում, որը իրոք ճգնաժամային է։ Այս իրավիճակում ամենավերջին բանը, որ մեզ պետքն է, դա փոխադարձ գզվրտոցն է եւ ինչ որ լարվածություն ստեղծել Արցախի եւ Հայաստանի միջեւ, որքան էլ որ ակնհայտ է, որ դիրքորոշումների տարբերություն կա։ Բայց ամեն դեպքում Փաշինյանի հայտարարության մի դրվագ եմ ուզում անդրադառնալ, մեջ բերեմ նրա խոսքը, ասում է Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ պետք է սկսվի քաղաքական խոսակցություն եւ Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները պետք է հնարավորություն չտան, որ որևէ մեկը իրենց մեղադրի կառուցողական խոսակցությունը խափանելու կամ նման խոսակցությունն անհնար դարձնելու մեջ։ Այսինքն ի՞նչն է կառուցողական ըստ Նիկոլ Փաշինյանի, որ Ալիևն ասում է ճանապարհը միակողմանի բաց է դուրս եկել Կարցախից։ Բնականաբար ոչ, նա առհասարակ չանդրադարձավ Ալիևի որևէ հայտարարություն, այդ չգիտեմ հասել էր իր սեղանին Ալիևի հետ։ Բայց ասում է կառուցողական խոսակցությունը խափանելու մեջ կմեղադրեն, ի՞նչ խոսակցություն, ի՞նչ երկխոսություն, ի՞նչ կառուցողական։ Չկա երկխոսություն, առավել եւս չկա քաղաքական երկխոսություն, կան խոսակցություններ դրա մասին, բայց որևէ բովանդակություն դրա ներքո չկա։ Երեք նույն ձև, եթե չեմ սխալվում, հենց Արցախի պետնախարը ասեց, նույնիսկ աչքովս ընկավ Twitter-յան գրառումը նրա, որ պատրաստ են քաղաքական կառուցողական երկխոսության, միշտ արտահայտել է դա Արցախը, միջել դա էլ էր ասում, որ միջազգային մեխանիզմներով, Հայաստանի իշխանություններն էլ էին ասում միջազգային մեխանիզմներ, երկխոսություն չի գնում Բաքուն երկխոսության։ Բաքվում բոլոր պաշտոնյաները Ալիևից սկսած մյուսներով վերջացրած ասում են, դա մեր ներքին հարցն է, մենք երկխոսելու բան չունենք, երկխոսությունը պիտի լինի տեխնիկական խնդիրների շուրջ, չգիտեմ, Սարսանգի ջրամբարի հանք մտնելու, Արցախում էլ արդեն հասկացել են, եկել են այդ գիտակցությանը, որ ԱՄՆ նման զիջում բերում են նոր ճնշումների։ Պետք է լինի այս մասին Փաշինյանն էլ է դեպ ասում, որ ամեն զիջումից հետո Ադրբեջանը նոր պահանջներ է ներկայացնում եւ նույնիսկ ասում է գիծը չի երևում, ինչեւ որ պետք է զիջի։ Դե հենց տեղ է հակասությունը, որովհետեւ երբ ինքը խոսում է կառուցողականության մասին, կառուցողականությունը լավ է, բայց այդ կառուցողականությունը չի կարող լինել մեր կենսական իրավունքների հաշվին։ Երբ անցած տարվա ապրիլին ինքը նշաձողը իջացրեց Արցախի ինքնորոշման իրավունքի հարցում հետքայլ արեց, դա չբերեց խաղաղության, ավելին դա բերեց պատերազմի Հայաստանի Հանրապետության հետ սահմանին։ Ու այդ տրամաբանը ցույցնա, որ զիջենք, որ խաղապրենք, չի գործում, առհասարակ չի գործում, բայց դա գալիս է այլ հարց, լավ, ի՞նչ անենք, որ չզիջենք, ի՞նչ ենք անում, որ չզիջենք, որովհետև ուղղակի կանգնել ասել խոսքով եկեք չզիջենք հեշտ է, բայց գործով դա շատ բարդ է։ Հիմա Արցախի 120,000 մարդ պատանդ է մնացել նրան, որ հերթական զիջմանը չգնա, եւ ընդ որում ասեմ, երևույթներ կան, որ դրանք պատմական կտրվածքով նշանակություն ունեն, ու մենք շատ հաճախ դա չենք հասկանում։ Այսօրվա դիմադրությունը կարող է իր արդյունքը, դրա արդյունքները կամ ճիշտ գնահատականները տրվեն 10-20-30 տարի հետո, երբ մոտավորապես 100 տարի առաջ Գարեգին Նժդեհը պաշտպանում էր Սյունիքը իր համախոհներով, դա հետո տասնամյակներ անց բերեց Արցախի ազատագրմանը։ Այդ ամբողջ այդ պատմական կապը պետք է տեսնել, հասկանալ։ Դրա համար ասում եմ, այսօր Արցախում, երբ որ այս դիմադրությունը կա, համառությունը կա, չհանձնվելը կա, եւ այդ ամբողջ զրկանքները այդ մարդիկ կրում են հոգեբանական տարբեր առումներով, էլի, բայց դա նաեւ հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետությանը չգնալ զիջումների ի վերջո, եւ դա պետք է ճիշտ գնահատվի քաղաքական շրջանակների կողմից, այդ փոխադարձ մեղադրանքներից զատ, կամ դրանք մի կողմ պետք է դնում եւ հասկացվեն ինչ նշանակություն ունի սա։ Թե չէ առավոտից երեկո, եթե հրապարակային դաշտը նայեք, մարդ են ման գալիս, գիտեմ, հատկապես Արցախի իշխանությունը թիրախավորն, այնքան հեշտ է թիրախավորել, ես էլ կան բազմաթիվ բաներ, որոնց հետ չեմ համաձայնում, որոնք քնչում են Արցախից, իրոք չեմ կիսում այդ մտածումը, բայց ես նաև հասկանում եմ պահի լրջությունը եւ ամեն խոսքի արժեքն ու նշանակությունը։ Նույն Նիկոլ Փաշինյանի հետ կապված ասվում է բաներ երբեմն, որոնք ասում եմ իսկապես այդ առումով կարող են եղել են պատասխաններ Ալիևի հետ կապված, որ ես գնահատել եմ, որ դա ճիշտ է, բայց դրանից հետո նա այնքան է փոխել դա, ամբողջ փչացրել է այդ ազդեցությունը, որ պետք է գիծը լինի, գիծը չկա, հասկանում եք, գիծ պետք է լինի։ Հստակության Ռուսաստանից էլ են երեք դա ասում, որ չեն տեսնում գիծը Հայաստանի իշխանությունների, եւ ինձ այլոց դա Ադրբեջանի ղեկավարությունն էլ է օգտագործում ու շատ է օգտագործում մեր դեմ, եթե միջայլոց այդ հարցը կներեք, սա
հարցը հնչեց ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանի, երբ կարծեմ Ազատություն ռադիոկայանից էր հարցը, որ ասացին, փոխել եք ձեր նախընտրական ծրագիրը, այնտեղ կարիքնորոշման իրավունք, նույնիսկ Շուշիի հադրութի դեոկուպացիա, արագորեն մանիպուլացիա, դե իհարկե սխալ է ասել, որ փոխենք, բայց փոխել են, այսինքն փոխել են, որ հրաժարվել են, դրանից հետո բերել են իրավունքների եւ անվտանգություն տերմիններ ներմուծել, որին Ալիևը ասաց, ես պատրաստ եմ իրավունքներ անվտանգություն տալ, ինչպես միշտ էլ այդ մասին խոսել է։ Ինչպես բոլոր քաղաքացիները, հետո սկսեցին ուղիղ քաղաքական երկխոսության թեման, բայց ի սկզբանե դնելով, որ Արցախը բոլորը ճանաչել են Ադրբեջանի մաստ։ Ստեղ է խնդիրը։ Եթե դուք կոչ եք անում կամ միջազգայիններին ասում եք, մենք չենք ուզում խառնվենք, բայց մենք միջնորդում ենք ուղիղ երկխոսության համար Ստեփանակերտի իշխանությունների հետ, ինչու եք ի սկզբանե որոշում այդ երկխոսության ելքը։ Ինչու եք ի սկզբանե հնարավորությունից զրկվում։ Դե գիտենք դա ինչի ասում, ասում է 30 տարի առաջ արդեն ամեն ինչ որոշված էր կամ հետո գալիս է 2007 թվականին։ Բայց նա ինչու դա չէր ասում, երբ կանգնում էր Ստեփանակերտի վերածննդի հրապարակում եւ արցում ասում Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ինչի կարող էլի մի մարդը այդքան տարբեր բան ասել։ Դա ուղղակի խայտառակություն է։ Ինչ արել ես պետության ղեկավարն է։ Ինքը ասում է, որ 2018 թվականից մենք հայտարարել ենք, որ Արցախը ինքը պետք է բանակցի, ինքը պետք է որոշումներ կայացնի, այո, հայտարարություն։ Ես ի՞նչ մեկ այդ թեզը երեք ժողովուրդները պետք է որոշեն Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի։ Այդպես թեզ կար, չէ՞։ Այո, բայց ասում է Հայաստանը ձերքերը ըստ էության լվանում էր Արցախից։ Եվ մյուս կողմից 2019-ին ասում է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այն ժամանակ ձեզ մոտ այս հարցերը առաջացել են, Նիկոլ Փաշինյանից փորձել եք հասկանալ, եթե մի կողմից ասում է, որ Արցախը պետք է որոշումներ կայացնի, մյուս կողմից ինքը գնում եւ այնտեղ հայտարարում է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ես հիշում եմ, որ դուք այն ժամանակ արդարացնում եք այս թեզը Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ես իրականում մնում եմ դրա աջակցակով, ուրիշ բան, որ դրա համար պետք էր աշխատանք տանել, որ Արցախը լիներ Հայաստան եւ վերջ, ուրիշ բան, որ դա մենակ ասելով շատ բան կարող ենք ասել ավելի բան առումով, ուրիշ բան, որ աշխատանք պիտի տարվի դրա հիմքում։ Հիմա էլ Նիկոլ Փաշինյանը կարող է տարբեր բաներ խոսել, բայց ամենակարևորը աշխատանքն է, որը չկա։ Տեսեք, 2 տարի ամեն ինչ խոսեցի, եկավ անցած տարվա սեպտեմբերը, սրա մասին շատ եմ խոսել։ Ազգային ժողովի անդամ վարչապետ ասում է, 2 տարի չենք կարողացել զենքի մատակարարում ապահովել, իմանալով, որ Ալիևը հավակնությունն է ընդཐུք մինչև հայրաքաղաք Երևանի նկատմամբ։ Այդ հայտարարությունը ինքնին արդեն ցույց է տալիս, որ դուք չեք կարողանում, դուք գիտակցում եք անգամ խնդիրները, միշտ ասում են չեն գիտակցում, չեն տեսնում են խնդիրները, մեկ-մեկ խոստովանում են, բայց լուծում չունեն։ Եթե դուք լուծում չունեք, եթե ես ինքնաթիռ վարել չգիտեմ, ես ինչպես նստեմ այդ ինքնաթիռ ղեկին եւ կործանման տանեմ ամբողջ բոլոր մարդկանց, որոնք նստած են այդ ինքնաթիռում։ Սա շատ, երբ ասում են մենք պատասխանատվություն ենք զգում, ինչ որ բիբլիական ցիտատներ են անում, պատասխանատվությունը դա չի, պատասխանատվությունը իրոք այն է, որ ամեն օր աշխատում ես այդ ուղությամբ, ամրաշինական աշխատանքներ, դիվանագիտական աշխատանք, հոգեբանական տեղեկատվական, սա ամենակարևորն է, ասում են մարդիկ անտարբեր են, ես միշտ ասում եմ, մարդիկ գործիք չունեն, չգիտեն ինչպես ցույց տան իրենց դժգոհությունը, երբ այլ ընտրանք չեն տեսնում Նիկոլ Փաշինյանին, 21 թվականի Նիկոլ Փաշինյանի ընտրությունը, դա այդ այլ ընտրանքի բացակայություններ կամ այդ խաղաղության օրակարգներ իրականում պատերազմ տեսած ժողովրդին նա խաղաղության դարաշրջանը։ Ես դա չեմ կարծում, որ դա նաև այն կողմում գտնվող ուժերն էին, որոնք չընդունելի չեն ժողովրդի կողմից, բայց Նիկոլ Փաշինյանի այն ժամանակվա խաղաղության 21 թվականին այդ մուրճ ընկած ման էր գալիս, ուրիշ բան էր, ասում էր Արցախի ինքնորոշման իրավունք, Հադրութի Շուշիի դեօկուպացիա եւ այլն եւ այլն։ Լրիվ այլ ինչ ասում է հիմա այն խաղաղությունը, որ իրենք ներկայացրել են, որով իրենք ասում են եկել են իշխանության, իրենք դա չեն պաշտպանում։ Իսկ վերաբերում ձեր հարցի հետ կապված, որպեսզի չստացվի, որ խուսափում եմ հարցից, գիտեք, ամբողջ տրամաբանությունը, որ մեզ ներկայացվել է այն ժամանակ թիմում, երբ խոսում ենք ռիսկերի, վտանգների, հնարավորությունների մասին, այս էր, որ անհրաժեշտ է ժամանակ պատրաստվելու պատերազմի, որովհետև Ադրբեջանը ըստ էության գնում է այդ պատերազմի։ Եվ դա կարծում եմ պարզ էր։ Ուրիշ բան, որ միգուցե, չգիտեմ, միգուցե նաև մեր մեղավորությունն է կամ որ չենք հասկանում, որ չբավարար չի այդ ժամանակը կամ ժամանակը գնում է, բայց այդ բանը, որ ստեղծում են միշտ կեղծ դիսկուրսը, որ զիջումների գնանք, պատերազմ չէր լինի, ես դա չեմ կիսում, ինչու չեմ կիսում, որովհետև ես գիտեմ Ադրբեջանը։ Ես տեսնում եմ, մենք գնացել ենք, չէ՞, նոյեմբերի 9-ի թղթով մենք ամենածանր զիջումների ենք գնացել։ Եղել է խաղաղություն, եղել է խաղաղություն Արցախի համար, եղել է խաղաղություն Հայաստանի համար, չի եղել։ Եվ սա է, որ այդ զիջման գիծը, որ ասում է, չկա այդ զիջման գիծը, բայց չզիջելու համար աշխատել է պետք։
Հայաստանի իշխանության ներկայացուցիչներն այս ընթացքում բազմաթիվ մեղադրանքներ են հնչեցնում ռուս խաղապահների եւ ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ հայտարարեց, թե ադրբեջանի աշխատանքի արդյունքում արևմուտքում կարող էին կալում լինել, որ Ռուսաստանը եւ Հայաստանը համատեղ ռազմական գործողություններ են նախապատրաստում ադրբեջանի նկատմամբ, ադրբեջանն էլ կանխարգելիչ գործողություններ է ձեռնարկում։ Եվ եթե Ռուսաստանը ասում է, չի արձագանքում, ստացվում է, որ Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայությունը Հայաստանում ոչ միայն չի երաշխ որում Հայաստանի անվտանգությունը, այլև ընդհակառակը սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի անվտանգության համար։ Մարիա Զախարովան, աբսուրդ որակ է Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը, ձեզ համար պարզ է, թե ինչի են ձգտում Հայաստանի իշխանությունները, որն է նրանց նպատակը։ Ես կարծում եմ, որ իրականում Հայաստանի իշխանությունները ըստ իրավիճակի բավականին են ռուսամետ են, եւ այդ միֆը, որ իրենք արևմտամետ են եւ այլն, իրենք շատ հաճախ ուղղակի օգտագործում են Հայաստանում արևմտամետ մամուլի եւ այդ վերլուծական շրջանակների, որոնք բավականին մեծ գումարներ է դրա վրա ծախսվում, լսարան ունեն եւ այլն, այդ բաները այստեղ խնդիրը հակառուսականության, արևմտամետության մեջ չի առհասարակ։ Կան տեղեր, որտեղ մեր շահերը համընկնում են, կան տեղեր, որոնք չեն համընկնում։ Այստեղ խնդիրը մեր պետության, պետականության, գիտակցության մեջ է, եւ ես հասկանում եմ, որ շատ այս հակառուսական դրամատրությունները, եւ մեծ մասամբ դրանք նաեւ օբյեկտիվ են, որտեղ մեր հասարակությունը ի սկզբանե բավականին ռուսամետ է եղել, շատ նորմալ է եւ ջերմ է ընդունել ռուսներին, որոնք տեղափոխվել են, այդ խնդիր չկա։ Խնդիրը ռուսական պետության կողմից եկող քայլերն ու հայտարարություններն են, որոնք շատ հաճախ չեն էլ ընկալվում հայկական հանրության կողմից։ Մեկը, ես որպես վերլուծաբան օրինակ չեմ կարող հասկանալ Լավրովի հետ կոնֆլիկտեան իրականություն արտահայտությունը, որը կրկնվում է Բայրամովին։ Ու շատ հաճախ ռուսները երբեմն այդ ադրբեջանական բանը ավելի են պաշտպանում, բայց ինչից հետո են անում այդ հայտարարությունները, սա է հարցը։ Դա հիմնականում, տեսեք, ըստ էության ռուսներին թվում է, որ 20 թվականի չակերտավոր նոր ստատուս քվոն ապահովելի է իրենց թիկունքը հարավային Կովկասում, բայց իրենք դա չեն տեսնում, որովհետև Ադրբեջանի հետ շատ սերտ են համագործակցում, Ադրբեջանի հետ համագործակցում են Արևմուտքից, համագործակցում է Իսրայելը եւ այլ պետություններ, եւ ռուսական կողմն էլ ունի այդ միտքը, որ զիջենք փոքր քայլերով, լարման չգնանք, որպեսզի կարողանանք, այսինքն հաճոյանալ ադրբեջանցիներին, փորձելով կանխել հնարավոր ռիսկերը։ Այս քաղաքականությունն են իրենք գրում, եւ շատ հաճախ իրենց համար Թուրքիան ու Ադրբեջանը ավելի կարեւոր են, քան մենք, եւ դա երևում է ակնհայտ ընդտեսական առումով եւ այլ առումներով։ Բայց երկարաժամկետ կտրվածքով Ռուսաստանում պետք է որ հառնվազն հասկանա, որ Լեռնային Ղարաբաղից դուրս գալը դա բերելու է առհասարակ նաև հարցական տակ է դնելու նրանց ներկայությունը Հարավային Կովկասում ու վտանգելու Հյուսիսային Կովկասը։ Բայց ուզում են դուրս գան ռուսները Լեռնային Ղարաբաղից, Արցախից։ Ես չեմ կարծում, ուզում են, բայց ուրիշ բան ինչ են անում։ Կրկին գալիս են այդ գործողության պահին, ինչ են անում, որ դա չլինի։ Օրինակ, երեք ինձ այդ միտքը ճիշտ ասած կարևոր համարեցի, որ նույն Ռուբեն Վարդանը նշեց, երբ անդադ խաղապանն հետ կապված հարց են տալ, մի միտք ասեց Մոսկվան կարող է, բառացի չեմ հիշում, մոտավորապես քաղաքական որոշման հարց է, ուզում է ասի հրահանգ են սպասում այդ խաղապան, ու ես էլ եմ տենց կարծում, այսինքն խնդիրը այն զինվորը չի, խաղապահ չի, որ կանգնեց, խնդիրը Մոսկվայից է։ Բայց նա ասում է մանդատի խնդիր ունեն եւ խաղապահները այնպես չէ, որ կարող են տարբեր գործողություններ իրականացնել, բայց դրա համար էլ էլի աշխատել է պետք, եթե ասում եք, օրինակ տեսեք, ես դա չեմ հասկանում ռուսական կողմից էլի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ հայտնի քննարկումը, միակ տեղն է այսօր աշխարհում, որտեղ Ռուսաստանը ոչ թե ագրեսոր պիտակով է, այլ խաղապահի դերում է, որտեղ գովում են նրա ներկայությունը եւ այլն, եւ փոխարենը դրանից օգտվի, կանգնում է այդ ամբողջի մեջ, կրկին ադրբեջանական տեսակ, փորձում է այդ հավասարության, կեղծ հավասարության նշանը դնել, բայց այսօր իրանք էլ մեր հետ նույն նավի մեջ են։ Չգիտեմ, հասկանում են դա թե չէ, բայց իրենք էլ են այս կողմ այդ բանից, չեմ ասում, այդ գծից այս կողմ են։ Իրենք էլ են մեր հետ։ Եվ այսօր, երբ որ իրանք նվաստացնում են, իսկ իրանք նվաստացնում են Լեռնային Ղարաբաղում, բայց այսօր որտեղ իրենք խաղապահ առաքելություն ասեն, հենա տեսնում են։ Բայց իրենք նվաստացնում են, Հայաստանի իշխանություններն ասում են, ռուսներն են փակել ճանապարհը։ Դուք երևի լսել եք այդ հայտարարությունները։ Պատգամավորներ, Անդրանիկ Քոչարյան, Գագիկ Մելքոնյան, ծեր նախկին գործընկերներն են։ Անդրանիկ Քոչարյանը, ես մյուսի հետ աշխատելու բախտ չեք ունեցել։ Չակերտավոր բախտ չեմ ունեցել։ Չէ, ուզում եմ ասեմ, իհարկե ռուսները չեն փակել ճանապարհը, բայց ակնհայտ է, որ քաղաքական հրահանգներ չեն գալիս Մոսկվայից։ Քաղաքական հրահանգներ չեն գալիս նաև այլ մայրաքաղաքներից։ Ես ասում եմ, ես վստահ եմ, որ այդ ճանապարհը կարող է բացվել թե Մոսկվայից, թե Վաշինգտոնից հնարավոր զանգով։
Եվ բայց այդ զանգերը չեն գնում։ Հարցն այս է, թե ինչու։ Ինչու, թե ինչու։ Եվ այստեղ նաև պետք է փնտրենք մենք ինչ ենք պակասանում դրա համար, որովհետև այս շանսը պակաս թե ընդհանրապես ինչ ենք անում դրա համար։ Մենք հակառակն ենք անում, մենք մեր հարաբերություններն ենք լարում, մենք այդ ոնց ասեմ, այդ չոր թվացյալ շուստրիությունը կամ այդ շանտաժը, որ կա, պետք է դա էլ էլի հաշվարկ ունենա։ Ես իհարկե ասում եմ, ես ընդունում եմ եւ օբյեկտիվ եմ համարում դժգոհությունը ռուսական կողմի հետ կապված, բայց պետական մակարդակով շանտաժը լուծում չի, պետական մակարդակով խոսակցությունն է լուծում։ Եթե դու այսօր զգուշանում ես Ադրբեջանին ինչ-որ պատասխանելուց եւ այլ լարելուց, դու ոնց ես քո ռազմավարական դաշնակցի հետ այդ, չեմ ասում վերջնագրերի, բայց այնպես խոսում, կարծես դու չունես դռներից այն կողմ խոսակցություն, դա վտանգավոր է։ Դու պետք է քո խոսակցությունը գլխավոր պիտի լինի գուլիսներից այն կողմ եւ օկտավետ։ Ինտեփ պետնախարար Ռուբեն Վարդանյանը խաղապահների վերաբերյալ կոչ արեց վերջ տալ այս խոսակցություններին եւ նշեց, որ եթե չլինեին ռուս խաղապահները, իրենք հիմա Արցախում չէին լինի եւ ամեն ինչ անելու են, որ ռուս խաղապահները մնան Արցախում, դառնան երկարաժամկետ։ Ձեր կարծիքով խաղապահների թիրախավորման շահառուներն ի վերջո ովքեր են, եւ նաեւ երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ռուսները պետք է ապահովեն արցախցիների անվտանգությունը, այս դեպքում ինչու են իրենք դարձել գալիս ենք այդ հարցին, ինչու են իրենք թիրախավորում ռուս խաղապահներին։ Եթե իրենք ասում են, որ մենք ոչինչ չենք կարող անել, ռուսները պետք է անեն, ապա ինչու եք ռուսներին վարկաբեկում։ Դա յուրատեսակ քաղաքականություն է, որպեսզի սլակներ ուրիշի կողմը ուղղվի։ Այսինքն այժմ այդ նախկիններն էին, հիմա ռուսներն են։ Հիմա նախկիններն էին, չի գիտեմ, պատմական դեմքերն էին, Եղիշե Չարենցի երկիր նայերիներ, տարբեր են մեղավորները, երբեք իրենք չեն։ Տարբեր են։ Հիմա թիրախները կողմեն ռուսներին, այո, ես ընդունում եմ, ռուսները ի վերջո նաև երաշխավորն են այդ թղթի, ու շատ բաներ այդ թղթում չի իրագործվել թմգերիների վերադարձ եւ այլն եւ այլն։ Այդ հարցը կա եւ բնական է։ Եվ ես կարծում եմ, որ երբեմն հրապարակային, ոնց ասեմ, երբեմն այդ թասիբին կպնելը ինքը ճիշտ բան է, բայց դա կարող է արվել վերելուցական, լրատվական մակարդակով, պարտկային մակարդակով։ Ես վստահ եմ, որ Լեռնային Ղարաբաղում շատ է ռուս խաղապահներին տեսնում, կարող են ասել, սենց էլ պաշտպան մեր անվտանգությունը։ Հաստատ է, այնպես չէ՞ էլի, որ տենց ոտների տակ կարմիր գորգեր են փռում։ Ավելի շատ այստեղ գալիս է, ով ինչ պաշտոն է զբաղեցնում եւ այդ պաշտոնը որքանով է հնարավորություն տալիս նման խոսակցություն եւ որքանով է ճիշտ այդ խոսակցությունը այդ պաշտոնում։ Միգուցե երբեմն ճիշտ է ավելի բարդ խոսակցություն փակ դռների հետեւում, որպեսզի ոչ մեկ չիմանա, բայց դա արդյունք դա, քան թե հրապարակային սլակներ ուղղել։ Հրապարակային ես էլ կարող եմ, դուք էլ կարող եք, բարեբախտաբար որևէ պաշտոն չենք զբաղեցնում եւ մեր խոսքերը դժվար թե ինչպես օրինակ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը կանգնի մեկնաբանի որպես ճնշումներին վրա, բարեբախտաբար քան լուրջ մեզ չի վերաբերվում, էլի Ռուսաստան ոնց որ մենք ենք մեզ մոտ փաստորեն պարզ Փաշինյան ասում է, այո, փորձագետներն են ճնշում մեզ, ուրիշ տեղ ճնշում չկար, բայց փորձագետներ այնքան լուրջ գործոն էին Ռուսաստանում, որ արդեն անվտանգության խորհրդի քարտուղարը դրա հիմնը։ Դուք երբ որևէ փորձագետից լսել եք այդպիսի բան, այսպիսի կարծիքներ ռուսական։ Իրականում այդ թեման շրջանառվում է, տարբեր տոնց գաղափարախոսներ կան ռուսական դաշտում, բայց իրենք սովորաբար ասում են, որ ավելի շատ գլխացավանք կլինի, եթե Հայաստանը լինի այդ միութենական պետության կազմում, եթե անգամ դա լինի։ Այսօր Ռուսաստանը սանկցիաների տակ է եւ իրեն բանով ձեռնտու չի լի Հայաստանը սանկցիաներ։ Երեք Մարիա Զախարովան անդրադառնալով Փաշինյանի այն հայտարարությանը, որ պատրաստ է ընդունել Ղարաբաղյան խնդրի կարգավորման ռուսական տարբերակը, ասաց, որ պաշտոնական Երևանի հայտարարությունները նույն հարցի վերաբերյալ էապես տարբերվում են եւ կոչ արեց Փաշինյանին հայ ժողովրդին ազնվորեն պատմել իր պայմանավորվածությունների մասին։ Ձեր դիտարկմամբ եւ նաեւ վերլուծելով այս ամբողջ իրավիճակը, ինչ է թաքցնում կամ ինչ խաղ է խաղում ի վերջո Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը մի խաղ չի խաղում, երկու խաղ չի խաղում, մի քանի լարերի վրա է խաղում եւ ես ասում եմ, այդ քաղաքական ավանտյուրայի գինը վճարում է ժողովուրդը եւ Արցախում եւ Հայաստանում, եւ դա շատ ծանր է։ Ինչ վերաբերում է Զախարովային եւ ռուսական կողմի մեղադրանքներին, իրենք էլ համաձայնեշ գրեթե նույն բանն են անում, քանի որ իրենք չեն կարողանում ռուսական պլանը պարտադրել Ադրբեջանի, որը ենթադրում է հարցի հետաձգում եւ խաղապահների մանդատի երկարաձգում, իրենք էլ սրակները ուղում են Հայաստանի իշխանությունների դեմ։ Նույն տրամաբանությունն է գործում։ Իրանք չունեն այդ լծակները կամ չեն գո, չգիտեմ։ Հիմա իրանց իրավիճակը Ուկրաինայում ես դեռ շատ չեմ հետևում, բայց գիտեմ, որ ծանր է։ Այո, բավականին։ Բավականին ծանր է եւ այդ դրանով պայմանավորված իրենք արդեն մյուս բաներում ոնց որ ավելի զգուշանում են, ավելի
այդ քաղաքականությունը Ադրբեջան Թուրքիայի հանդեպ ավելի զգուշավոր է եւ այլն եւ այլն։ Իրանք չեն կարողանում Բաքվին ստիպել այդ համաձայնության գնալ։ Բայց եթե ասում են Նիկոլ Փաշինյանը Պրահայում արդեն համաձայնություն տվել է ռուսական կողմի, ինչ պետք է անի։ Վլադիմիր Պուտինն ասել էր, չէ՞, որ եկեք վերցնենք այդ հայտնի, իրենք շատ են շահարկում այդ թեման, իմիջիալոց իրոք շահարկում են, որովհետև Ալմաաթայի հռչակագիրը Հայաստանի իշխանությունները այն ժամանակ Գերագույն խորհրդը վավերացրել է վերապահումներով։ Իրավական առումով դա վավերացրել է վերապահումներով, շեշտելով ինքնորոշման իրավունքը Արցախնել Արցախի հիմնահարցը։ Եվ երբ նույն Ալիևը մանիպուլացնում ասում է Նիկոլ Փաշինյան ճանաչել էստեղել հարց չկա, բայց կներես, եթե այդ տրամաբանությամբ նայեք, դու էլ մերն ես ճանաչել, բայց դու խախտել ես մեր տարածքային ամբողջականության։ Ինչպես ես կանգնում ասում, եթե դիլիմիտացիա դեմարկացիա չունի, ես կորոշեմ այդ սահմանը ոնց կասնեմ։ Դա շատ միակողմանյան, հա, այդ հռչակագրերը գործում։ Այստեղ բոլորը ինչպես ասում են, մանիպուլյատորություն։ Դե թե Հայաստանից հակազդեցություն չկա, այո, դրան որևէ քաղաքական պատասխան ոչ որոշ չի ընջա, եւ զարմանում եմ ինչու, որովհետեւ մի անգամ նույնիսկ նույն Նիկոլ Փաշինյանը բանում ազգային ժողովում ասաց, որ դա վերապահումներով ընդունված հռչակագիր է։ Շեշտեք դա, խոսեք դրա մասին եւ դա առաջ տարեք, թե չէ այդ տարածքային ամբողջականության սկզբունքը նաեւ նախկինում այդ բանակցային գործընթացի հիմքերից մեկն է, ոչ մեկ չի ասել մենք ինչ-որ մեկի տարածքային ամբողջականությունը խախտում ենք, այնպես որ մենք չենք ասել։ Մենք ասել ենք, որ դա չի հակադրվում ինքնորոշման իրավունքին, իսկ Արցախի ժողովրդը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, ելնելով անվտանգային խնդիրներից, որ արդեն 33 տարի անց նորից համոզվում ենք արկային եւ գործում են։ Վերջո այս իրավիճակից ելքը դուք ինչպես եք տեսնում, եւ Արցախի 33 օր շրջափակված է, արդեն բավականին լուրջ խնդիրներ են այնտեղ առաջացել։ Ձեր կարծիքով ո՞ր դեպքում կբացվի այդ ճանապարհը։ Չնայած դուք ասցիք, որ զանգ պետք է լինի Ադրբեջանին Մոսկվայից կամ Վաշինգտոնից եւ արագ կբացվի, ի վերջո ես կլինի այդ զանգը։ Քաղաքական պիտի լինի լուծումը, գիտեք, օրինակ ես հասկանում եմ ու աջակցում եմ այն ձևով, ինչպես ես կարող եմ իմ հնարավորության սահմաններում որոշմանը, որը կայացվել է Արցախում, դա չզիջելու որոշումն է, որովհետև շատ հեշտ կլներ ասել եկեք մտնենք հանք եւ այդ խնդիրը լուծենք, ճանապարհը բացվի, բայց իրենք հասկանում են, այդ հանքի հարց չի, կմտնեն հանք, հետո կտեղադրեն անցակետ, հետո կասեն դուք չեք ունենա ազգային ավտանգություն եւ ընդհանրապես հանքը չի շահագործվում, եւ առհասարակ դուք նաեւ դուրս կգաք Արցախից, ինչպես Ալենն է ասում, միակողմանի ճանապարհը ձեր համար բաց է, սա Արցախում հասկացել են եւ այդ որոշումը կայացրել են, բայց երբ որ չկան բանակցություններ ու երևում է, որ չկան կամ ինչ որ խնդիրներ այդ խաղապահների միջոցով, Ադրբեջանը հետ քալ չի անում եւ Ալիևը դա ասեց, Արցախյան կողմը հետ քալ չի անում, որտեղ դա կենսական իրավունքից հրաժարում է, Հայաստանը փոքրինչ աշխատանք տանում է արդարադատության դատան ՄԱԿ-ի այդ միջանկյալ որոշումը կայացնում են, մեկ էլ ՄԱԿ-ի բան անվտանգության խորհրդում, որ փորձեր են արվում, բայց դա բավարար չի, թեև կարևոր է, պետք է շարունակել, ու արդեն գալիս է այդ ընդհանուր խառը աշխարհքաղաքական իրավիճակը, որովհետև շատերն են հասկանում, որ սա Լաչինի միջանցքի խնդիր չի, սա ավելի խորքային խնդիր է, ու ես միշտ շեշտում եմ, պատահական չի Իրանի լռությունը այս իրավիճակում, որովհետև Իրանում էլ ըստ էության երևի ճիշտ գնահատել են, որ սա տեղի ունեցավ թուրք-ադրբեջանական համատեղ զորավարությունից անմիջապես հետո, եւ այդ զորավարությունները նաեւ իրանական ռեակցիաները ստուգելու նպատակ ունեին, ըստ էության երկարաժամկետ առումով սրանով փորձում են հետագայում պահանջներ դնել կամ խնդիրներ լուծել կապված Հայաստան-Իրան սահմանի հետ, եւ դա Ալիևը վերջին իր ասուլիսում հստակ ասաց։ Դա Ալիևն ասաց, մենք վերցնելու ենք այսպես քայ այնպես։ Դա ասաց անցած տարի, դա ասել է առաջ, բայց այդտեղ ի՞նչն էր կարևորը, որ երբ դա ասեց, խոսելով իրենց կնքած գազային պայմանավորվածությունների մասին դրանից հետո եւ շեշտելով դրա ռազմավարական բնույթը, նրանք կոպիտ ասած չեն ուզում, որ Հայաստանը որևէ գազատար, որևէ ինչ-որ այդ խողովակի ինչ-որ հատված անգամ անցնի։ Եվ սա ապա շրջափակում չի, սա Հայաստանի նոր շրջափակման սկիզբն է իրականում, որին այսօր Արցախում էր ապրող մեր հայրենակիցները դիմադրում են։ Իսկ մենք ինչ կարող ենք անել, նկատի ունեմ հասարակությունը, ժողովուրդը, Արցախի մեր հայրենակիցները ինչպես կարող են օգնել ի վերջո։ Ես կարծում եմ, խոսելով խնդիրների մասին, խոսելով ճիշտ շեշտադրումներով, եւ նաեւ իրոք հորդորում եմ այն մարդկանց, որոնք գիտեն անգլերեն, որոնք օգտվում են Twitter-ից եւ այլ հարթակներից, կամ բաց հարթակներ, որ կարծես իրոք դրանք բաց հնարավորություններ են, որտեղ խոսքը երբեմն ասենք կարող է հասնել 1 միլիոն մարդու,
Օգտվեք այդ հնարավորություններից, խոսեք դրա մասին եւ օրինակ ասում եմ նույն Ալիևի այդ հատվածը մենք պետք է հաջորդ, ասենք հաջորդ վարկյանը, եթե ես մի քիչ տեխնիկական հնարավորությունների տիրապետ եմ, ես ինքս այդ ցիտրերը, որ ասում ենք տողատակերով կդնեի անգլերեն եւ կտարածեի, ուղղակի այդ բաները չունեմ։ Բայց եթե պետական քաղաքականությունը լրիվ այլ է, այս դեպքում հասարակության եթե կապ չունի, կապ չունի, որովհետեւ այդտեղ խնդիրը անցողիկ է Նիկոլ Փաշինյանն իր քաղաքական նալ խնդիրն այն է մեզանից հետո 30 40 50 տարի հետո այս պետությունը լինելու է թե չէ եւ թող միշտ մարդիկ այդ կերպ մտածեն շատ հեշտ է թեվաթափ լինել նայելով նրանց խոսքին դեմքին եւ չարածներին շատ դժվար է այդ ամբողջի հետ կապված այդ ամբողջ աշխարհներով պայքարել որովհետեւ դու հասկանում ես որ դու պայքարում ես պետություն ունենալու իրավունքի համար այս պետությունը Նիկոլ Փաշինյանը չի որ եկել այն կտանի այս պետությունը իմնա ձերն է շատերին սա եւ այն մարդկանց որոնք կյանք են դրել այս պետության գոյության համար եւ մենք առնվազն նվազագույնը մեզնից կախված պիտի անենք այդ շարունակականությունը ապահովելու համար մենք այդ շարունակականության ապահովողներն ենք Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար 168 TV-ի եթերում review-ներ հետևեք մեր հետագա թողարկումներին